գյուղը ուզում են մահացող գյուղ ներկայացնեն, նշանակում է այն խավը, որ իրապես սոցիալապես անապահով էր, ինքը մնում է նույն սոցիալապես անապահով անտուն ինչ-որ մեկը։ Ես հրաշք եմ համարում, որ կարելի ասել ամեն շաբաթ անձրևա լինում։ Ամեն կողմից է լավ, բնությունը, եղանակը, զովությունը։ Գյուղացիք աշխատեմ, տանջում, ստեղծում եմ։ Այսինքն մեր ուզածով է դարձել։ Անվտանգ ամեն իմաստներով։ Ուր է դրախտը, եթե ոչ միայն քո թարթիչների հովանու ներքո։ Պարույր Սևակ, չքնաղ գործ, մեկն էլ ես հիշեմ։ Դու, որ հոգնել ես քեզ միշտ պատեպատ խփելուց, արի, ապրիր հոգուս մեջ, որ չունի պատեր, որոնց դու խփվես։ Դոփել տեղը, բայց դրանից ոչ կոշիկդ կլայնանա, ոչ էլ ցավը կմեղմանա։ Ցավն է հաճախ առաջ մղում։ Սակայն դու չես գալու, դու չես կարող, գիտեմ, եւ օդը սենյակից պիտի շարունակի մենակություն բառից անվերջ դողալ։ Ու եթե չարթը շամուդեմ ապրողները իրենց ուժով ու զենքով են ամպարտելի, ընկացները իրենց հուշով, վրեժով են սարսափելի։ Ես նա եմ, հենց նա, ով մարդկանց մերժել չի կարողանում։ Մարդկա ելել է շալակն աշխարհին, մարդկա աշխարհն է շալակած տանում։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ սուրբողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Փաստորեն այսօր Սևակին ենք հյուր եկել։ Սևակին ու Սևակցիներին։ Այստեղ է զոհվել Պարույր Սևակը և մոտիկ գյուղի Պարույր Սևակի պատանիները խնամում մաքրում են այս հուշաքարը, հսկում, որ տարածքը հերթական ուտելավայրի չվերածվի։ Սիրո միջոցառումներ են կազմակերպում, միայն թե ոչ վերջին տարիներին, սիրտ չկա, ասում են։ Թե դիեզերքից նայես, Պարույր Սևակը կանաչ օազիս է Լեռնոտ Անապատում։ Իսկ թե հավատահամացանցին փոքրիկ չորացող գյուղ է։ Մի հավատահամացանցին, արի շրջենք, մարդկանց տեսնենք։ Գյուղի ստեղծման օրվանից։ Միշտ էստեղ ենք ապրել, միշտ էլ հողի վրա աշխատել ենք, պայքարել ենք, որ ապրենք։ Այսօր գյուղի առաջ ծանրացած գլոբալ բարդխնդիրներից մեծը ոռոգման ջրի տրուբենն է, որ չի կարող կոնկրետ այս պահին է տրաքես նորից կանգնել ասոսը։ Մեծ խնդիրների առաջ ենք կանգնում, ջուրը քիչալն է, ջուր բաժանողներ մի կոմից են, տանջվում չեն իմանում, ում հասցնեն տան, ում չտան։ Թե չէ գյուղացիք աշխատեմ, տանջվում ստեղծում են։ Մեծ խնդիրը այս պահի մեր ջուրն է, որ կարանան սարքեն ջրով ապահովեն։ Առաջ բավականին շատ են եղել, չէ՞, ծնողի արտերը ստեղ։ Հա, շատ է եղել։ Ձմերուկը այն մշակաբույսն է, որ շատ է ջուր պահանջում, ասենք այս շոգ եղանակ ենք հարի մեջ, ինքը պետք է 4-ից 5 օրը մեկ անպայման ճրվի։ Բնականաբար, որ մեր տրուբեն այդ խնդիրներն է տալի, ամեն դաշտը ամիս մի անգամ հազիվ է կարմջել, այդ դեպքում ծմերուկ չի լինի մշակել։ Հողերի մեծ մասը արդեն բազմամյա կուլտուրա է, տակա ծառա, խաղողի այգիները։ Որոնք ավելի քիչ են ջուր պահանջում։ Քիչ են պահանջում, բացի, ասենք, եթե ուշանում էլ է, ձմերուկի պես մի անգամից շատ գորուշ չես ունենում, էլի։ Բնական էլի, մենք եթե կարանանք 15 օրը մեկ է ճրենք, սաղսե գող կերնենք, բայց չենք կարող։ Այս պահին այդ խողովակի խնդիրը մեծ խնդիր է, որը համայնքն էլ է զբաղվում դրանով, ջրային կոմիտեն էլ է շատ զբաղվում, բայց մեծ հարցը մեծ գումարների հետ կապված է, որը կառավարությունը պիտի լուծի, հուսանք, որ հաջորդ տարի խոստացել ենք անել։ Այդ հույսով այս տարի մենք դաշտերը ընդամենը գոյատևել են։ Եթե մենք ձմերուկ անեինք, դուք շեշտեցիք, ջրին չէր հեգիքը։ Ուղղակի այս մի դաշտը փորձնական, մեկի չէլ տակ տալով անցել են կաթիլային սիստեմի, ինքը որ քարոտ դաշտ է, շատ դժվար է հետը գործ ունենալ, էլի։ Սաղ ձեռի աշխատանք է, էլի, ցելախոնը քաշելուց, շլանգները փռելուց, ընդամենը 3-ից 5 լիտր ջուր են վերցը, 7000 մետր հող է, կարում այդ ընդհանուրը ջրի։ Իսկ եթե այս դաշն էլ ոչ կաթիլային ավանդական մեթոդով ջրվեր, հաստատ այսպես կանաչ չէր լինի,
ջուր չէր հասնի։ Ինքը որ պոմպակայանի մոտ է խողովակաշարին, այդտեղ ջրի ճնշում կա, դրա համար կարում ենք ապահովենք, իսկ մնացած դաշտերում ջրի ճնշում չկա։ Գյուղի դիրքը լավ դիրք է, ոչ շատ ծայրամասային գյուղ է, ճանապարհին մոտիկ է, մեր համար լավ է եղել միշտ։ Իմ հարցը մնում է այն, որ մշակածը կարանանք իրացնենք, այս պահին խաղողի մթերումը, եթե արվում է 120, դալ մեր գյուղին շնորհակալություն վեդի ալկոյի տնօրինությանը 5 դրամ ավելա մթերը, բայց էլի որպես խաղողի մշակության այդ գումարը չի արդարացնում, որովհետև ինքնարժեքը նստում է 90-100 դրամ մի կիլոգրամի, այդ դեպքում գյուղացում քիչ գումար է մնում, էլի գալիս է ծիրանը մթերելու պահն, անհատների ձեռնը սաղ սարքում են ջրիգին, նոր տանում են ժողովրդից։ Դժվար է գյուղի կյանքը այսինքն։ Ապրողի համար, աշխատողի համար դժվար չի, ես չի, որ մենք դժվարանում ենք, ոչ մի բանից էլ փառկասու հետ չենք մնում, տանջվում ենք, աշխատում ենք, որ հասցնենք, ես չի, որ այսօր Երևան ասին արեք մնացեք, հնելու ենք վազելով գնանք Երևան մնանք, մեր համար մեր գյուղը ծավից լավն է, կարևորը որ այս պահին տենում ենք ուշադրություն, ոնց նա ուզում են դարձնել, հիմա արդյունքը ոնց կլինի, պարս կլինի եկող տարի։ Հիմա հյուր ենք գնում համայնքապետին։ Հարցնենք ջրից, սահմանից ու կրակոցներից, տրանսպորտից, որ չկա, նորակառույցներից ու արտագաղթից, կամ գուցե ներգաղթից։ Տիգրանաշենից, որ ևս այս համայնքի մասն է։ Պարսևա գյուղը 110 տնտեսություն ունի, մոտ 750 մարդ։ Պարսևա գյուղը, ինքը ճիշտ է, փոքր գյուղ է, անգամ վերևից, որ նայում եք ձեր ասած, ոնց որ անապատային ինչ-որ միտը, այդպես փոքրիկ կսկված գյուղ է, բայց ուզում եմ ի նկատի ունենանք, որ այդ փոքրիկ գյուղը ունի աշխատող ժողովուրդ, ուժեղ ժողովուրդ, կամքի տեր ժողովուրդ, որ սահմանում է գյուղում անկախ ամեն տեսակի խոսակցություններից, հուսահատացնող խոսակցություններից ու իրավիճակներից, իրանք ստեղ ապրել են, գոյատևել են, ստեղծել են, նաև իրավիճակներ աստեղծում որոշ լրատվականների կամ չեմ անում, որոշ անձանց կողմից, որ գյուղ ուզում են մահացող գյուղ ներկայացնեն, այսպես բնութագրեն, բայց ես ուզում եմ դրան հակառակվեմ, ասեմ, որ իրականում այդպես չի, մեր այս փոքրիկ մի անկյունում կսկված գյուղը ինքը մեծ տնտեսություն է ապահովում, կարելի ասել այս փոքրիկ 110 տնտեսությունը մի քաղաքի կամ ինչ-որ մի զանգվածի նաև կերակրում է, խոսքը կարամ սենց բնութագրեմ, որ ավելի պարզ լինի, այդ փոքրիկ գյուղը տարեկան միջինացված թվերով իմասում մի տարի մի քիչ շատ, մի տարի մի քիչ քիչ, մոտ 700 տոննա ծիրանա արտադրում խաղող, 1000-1200 տոննա ձմերուկ, որ մեր տարածքից դուրս մոտ 1000 տոննա, դա միջինացված թվեր են, չեմ ասում կոնկրետ, մինուս պլյուսով, եւ ոչխարաբուծություն մոտ 1200 գլուխ։ Հիմա մեր գյուղում ամենամեծ խնդիրը ոռոգման ջրի խնդիրն է, որ մեր ունեցած 20 տարվա, 30 տարվա ծառերն ու այգիները լուրջ խնդրի առաջ են կանգնած, մոտ ես դիմացի 10 տարին, 15 տարին հաջինվել է տարբեր միջոցներով, միշտ չի արձագանքվել կամ չեմ անում, չի ստացվել է տենց, որ մեր հարցը լուծում ստանա, այսինքն խլացվել է այդ ձայնը, բայց անցած տարի մենք դիմել ենք, այսինքն աշունը, մենք դիմեցին, կառավարությունից դրական ազդակներ եղավ, նաև մարզպետարանի ու համայնքի միջնորդությամբ, հիմա մենք սպասում ենք, որ աշունը պետք է մեր այդ ամենամեծ խնդիրը լուծվի, որտեղ ինքը մեծ գումարների հետ կապված, ես չեմ ուզում թվեր հնչեցնեմ, բայց ահավոր մեծ ծավալում աշխատանք է տեղի ունենալու, նաև այս վիճակի հետ կապված սենց մի հատ բան ասեմ, էլի մեր այս գյուղի ջրերի բան, որ չկա, մենք մի քիչ սպասում ենք, որ աշխանը կարար, բայց ստեղծված իրավիճակներում չկարացանք, արձագանքել է, աշխատանք արվում է, մենք էլի տեսնում ենք, բայց չկարացանք հասցնենք այդ ջրի աշխատանքները վերջացնենք, որ ես
ոռոգման սեզոնը ճիշտ ձևով գնա, այսինքն մտածել առաջանման խնդիր մարդկանց եղածը չորանալու, դաշտերը մոտ վերջը քիչ թվերի մասին չի խոսքը, հա, 30 տարվա առաջ, 20 տարվա առաջ, բայց այս տարի հրաշքով ես հրաշք եմ համարում, որ կարելի ասել ամեն շաբաթ անձրև է լինում կամ անձրևները հաճախակի է լինում, եղանակը հով է պահում, այսի միանշանակ ես համարում եմ նաև տիրոջ միջնորդություն այս գործի մեջ, ես համոզված ասում եմ, եթե այս ջրի վիճակի հետ մենք ունենայինք անցած տարվա վիճակը, մենք հաստատ կկորցնենք, ասենք ավա 500 հեկտար այգի ու ծառ կորցնենք 30 տարվա, այդ իմ լուրջ տնտեսություն, լուրջ ասելով տնտեսությունա, որ պետք չի կորցնել։ Զանգակատան ջրամբարից եկող ջուրը կարողացանք հողակաշարով բերենք, որտեղ ինքը 7 կիլոմետր ձորերով էր գալի, այսինքն եթե թողում էինք ընդունենք 700 000 խորանար ջուր, մեզի հասնում էր դրա կեսը, այդ հարցը, հա, այսինքն նաև կորուստ էինք ունենում, որտեղ ինքը անսահմանափակ ջուր չի, կուտակված ջուրա, սահմանափակ ջուրա, պետքա խնայողաբար հնարավորինս օգտագործենք, այսի մեզի օգնելի է, ճիշտ այս տարի նոր են գործածում, այդ արդյունքը հետո կտեսնենք, այսինքն այս պահին կարենք մենք չզգանք, բայց ինքը խնայողություն տալու է 300-300 000 խորանարդից ավել, դա արդեն իրականում մեծ բան է։ Խմելի ջուրը մի քիչ ավելի բարդ է, ճիշտ ասած, ճիշտ է, նպաստելու է այս ոռոգման ջրերի շրջանակում մի տեղից չի խնդիրը, մենք ունենք երկու ուղղությունից ջուր, մեկը Զանգակատան ջրամբարն է, մեկը առաջ պոմպակայան Արմաշից, երկուսն էլ մեծ ազդեցություն են տալու խմելու ջրի վրա, այսինքն այսօր եթե ոռոգման ջուրը խեղճանում է, հենց ասեմ չի հասցնում, մարդիկ եղած խմելու ջուրն էլ են փորձում վատնեն, որ իրենց բույսը պահեն, նպատակայինը ու օգնում է իրականում պահում են, կոնկրետ անցած տարի մենք լուրջ ռիսկերի առաջ ենք, մենք ինքներս թույլ ենք տալի, որ ժողովրդը միջոցներ ենք ստեղծում, որ ժողովրդը խմելու ջուրը նաև օրեկան գոնե մի 2-3 ծառի փրկի, սենց օրերով ենք անցել։ Երբ հենց ասեմ, արդեն նախագիծ արվում, արված, կոնկրետ աշուն, այսինքն հիմա իրենք որ ուզենել աշխատանք չեն կարա կատարեն, որտեղ ինքը ճնշումային գոտի է, դա ինքը շուշու տրակում է, այս տարվա մեջ մոտ 18-ից ավել անգամ տրակել է, ինքը վտանգավորել է, կարա մարդկային կեն ոչ մի շինար չի մտնի, դա աշխատանք անի, նշանակում է, չենք էլ կարա ընդհատենք, եթե մենք ընդհատենք խնդիրների առաջ կկայնենք, վերջը, սպասում ենք ոռոգման սեզոնը ավարտվի, որպեսզի կարողանանք շինարարությունը կատարենք, կոնկրետ իմ մեր վարչական տարածքում ունենք սենց իրավիճակներ, որ մի տան մեջ 3 եղբայր են, 3 ամուսնացած, բնականաբար անենց է ստացվում, որ մարդիկ առանձնանում են, օրինակ ունենք մարդիկ գնացել են, օրինակ Արարատ կամ Զոտ կամ ինչ-որ մոտակա շրջաններում ինչ-որ միտը վարձով մնում են, այդպես դեպքեր ունենք, որ այս լուծումները տեսնելով մարդիկ կամք են հայտնել գան ու արդեն պրոցեսի մեջ է իրանց գործողությունը, այսինքն մարդիկ արդեն հողի ձեռք բերում, փորձում են նախագի, չին թույլտվություն, ուղղակի մի փոքր հարց կա այս ամենիչի մեջ, որ երբ որ մարդը ստեղծված իրավիճակից ինքը բանկային խնդիրներ է ունենում, այսինքն ժամանակին չի կարացել հասցնի այս կամ այն հարցը, ինքը բանկի հետ կապված խնդիրներ ունենում, ոնց որ ավելի շատ բարդացվում է, հա, այսինքն այդ մարդը ոնց որ չի ունեցել, չի էլ ունենում, որովհետև ինքը բանկում կարող է մի հատ 300 000-ի խնդիր ունեցել, օրինակ եմ ասում, էլի մի հատ 300 000-ի խնդիր ունեցել ու իրան չի տրամադրվում, այսինքն նշանակում է այն խավը, որ իրապես սոցիալապես անապահով էր, ինքը մնում է նույն սոցիալապես անապահով անտուն ինչ-որ մեկը, նաև երկրորդ խնդիրը կա ծրագրելի, որ այսինքն ունենք մարդիկ, որ ծնողը մեկն է ստեղծված իրավիճակում կամ կորցրել է մյուս կեսին վերջը կամ օրինակի համար ինչ-որ խնդիրներ է եղել, բայց ինքը ունի երեխան, ասենք 3 երեխա, տղա, աղջիկ վերջը, դուս է գալի, որ պետք է ինքը անպայման ամուսնացած լինի, այդ ես ընդունում եմ այդ փաստը, որ լավ է, բայց նման դեպքերին կարելի է նաև ընդառաջել, որտեղ մարդը 3 երեխա ունի, օրինակի համար ժամանակավոր կացանում ապրում։ Այսպեսի մի հարց է կա, որ միանշանակ ցանկալի է ու ճիշտ է, երբ որ տարածքից լինեն տրանսպորտային միջոցներ, որպեսզի
ցանկացած մեկը, երբ կամենա ինքը կարողանա ակետից բեկետ տեղափոխվի, ավելի կհեշտացնի այդ պրոցեսները, բայց տրայդ միասին այսօր ունեցա, որ ժողովրդի մեծամասնությունը մեքենաներով ապահված են, բայց դա էլ այնպես չի, որ պետք է ասենք այդպենցա ու նորմալ է, որովհետև մարդիկ ապահված են, բայց իրենց աշխատանքով են, ասեն ունեն ուսանողներ, ունեն ընտանիքներ, որոնք էլի նույն տան շրջանակում այլ գործերով են զբաղվում, ցանկալի է, որ լինի, հա, ինչի՞ չէ, որպեսզի աշխատանքը հեշտացվի։ Այդքան կապվի, ինչքան շարժը լինի, երկու մուտքը լինի, ինձ թվում է այդ գյուղը այդքան կապվի։ Քառասուն երկու տնտեսություն է, դպրոց ունենք, մանկապարտեզ չունենք, մանկապարտեզը օգտվում են մեր այստեղի մանկապարտեզից, գնալ գալը նույն կերպ ամեն ովը օգտվում աստեղի մանկապարտեզից, ինքը իր մեքենայով տանում բերում է կամ ժողովրդի իրար հետ միացած։ Այս կերպ է իրականացվում այդ աշխատանքները, բայց դպրոց ունենք, դպրոցը աշխատում է։ Այնտեղ չի տարբերվում պարուր Սևակից, էլի ժողովրդը աշխատում է, նաև անասնապահությամբ։ Անվտանգության հարցին եմ ճանաչել։ Ասում եմ, կրակոցներին հնչում և ոչ հազվադեպ։ Վերջերս չի ասի, դա բայց եղել է, դա Սահմանամերձ գյուղը նորմալ է, մեր գյուղը պատերազմի մեջ ովել է անցել։ Ամեն դեպքում վերջերս մի քիչ նվազել է։ Ես կարամ ասեմ, որ մենք այս իրականությունից ենք, մենք ուրիշ իրականությունից չենք, մենք չենք կարան այս բաներ խոսանք, որը իրականությանը չի համապատասխան, որտև են ինչ կա մեր աշկի առաջ, այդ Տիգրան Աշյանը իր առօրյայով, իր օրով ապրում է ժողովրդը նույն, ուղղակի ժողովրդի բարոյական վիճակը փչացվում է, այսինքն հայտնվում են լրատվականներ, որտեղ գալիս են, փորձում են ներկայացնել գյուղը դատարկված, անգամ ներկայացնում են, որ իբրև այս կամ այն պաշտոնատար անձանց կողմից գումար է բաժանվում, ինչը որ լկտի սուտ է, ես չեմ կարող, այսինքն խոսք գտնեմ, որ ավելի ճիշտ բնութագրեմ, կներեք այդ արտահայտվելուց համար այդ ձևով, բայց այլ ճանապարհ չկա, որովհետև բազմիցս փորձում են գյուղը ցույց տան ծնկի եկած, մարդկանց դատարկված, հա, վերջը, գյուղը կարելի ասած հանձնված, այսպես են ներկայացնում, բայց չկա այդպես երևույթ։ Ու սրա ամենավատ կոմենտը չի, որ այդ լեկտի սուտով իրենք կարող են ինչ-որ մի դիվիդենդ չային, օրինակ եմ ասում, հարցը դրա մեջ է, հարցը նրա մեջ է, որ այն մարդը, որը տեղ ապրում է, գոյատևում է, վերջի տրանք հոգեբանություն է, դա մարդիկ ունեն իրենց երեխաները, ընտանիքները, վերջը որ իրենց այդ բարոյական վիճակը խախտվում է, այսինքն մարդը հոգեպես ճաշվում է։ Իրականում դա սուտը լինի, ճիշտ լինի, ես ասեմ մի հատ բան ասեմ, եթե մենք հայրենի ասել ենք, ժողովրդ ասել ենք, անգամ տեսնում ենք, որ մեր գյուղը սպանվում է, մենք դա երեխուն պետք է ինենց ատեից հանենք, որ իր հոգեբանությունը ինքը չզգա դա, բայց մենք այսօր խնդիրը չկա, եկել ենք ուզում ենք կոպիտ ասած խեղտամահանենք, չեմ ուզում ավելի ծանր ասեմ, որ ժողովրդը ապրում է իր օրով, ոչ մի խնդիր չկա, պետական մակարդակով ինչ կա ասված է, բոլորս տեղյակ ենք, բոլորս գիտենք, որպես Սահմանամերձ գյուղի բնակիչ, որին բանը 35 տարի ընդունենք սահմանապահում իր ատեն ներկա գտնվելով անկախ իր կամքից, ինքը ինքնա վերաբար դառնում է սահմանապահ, ինքը դա ապրում է, դու այսօր այդ սահմանապահողին որպես թիրախ ես օգտագործում քո քաղաքական ինչ-որ պրոցեսի մեջ, ինչ-որ դիվիդենդ շահելու համար, ես ճիշտ չեմ համարում, պետք չէ ժողովրդին անդդատ բանի մտնոլորդում պայն, որ հեսա դուք ձեր մի հատ օրինակ եմ բերում, մարդկա երկրորդ տունն է կորցրես 35 տարվա մեջ, մի տեղից ապակվեց ակսորվել է, ընդունենք, ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի տեղից էլ ակսորվել է, ինչ-որ մի տեղ, հիմա եկել է ատե կայացել է տուն տեղ, ընտանիք հիմա եկել ես այդ մարդուն, ասում ես դու գիտես, որ հեսա դու հետի կորցնաս, դու գիտես, որ հեսա դու հետի կորցնաս, ու անդդատ, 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 այդ մարդու, այսինքն դու ընկել ես այդ մարդու հետևից, ես չեմ հասկանում, վերջ, պրոֆեսիոնալ չի, ճիշտ չի, ես կամ կարամ ասեմ, իրականում կարող է սենց ես կադրից դուսել ասեմ, մի հոգու աղոտքը, մի մանուկի աղոտքը այս երկրի ճակատագրի հարց լուծի, բայց միանշանակ, որ գյուղը վերջին երկու տարում կասեմ, թող ինձ ճիշտ հասկանա, դու չես կարող չտենաս գյուղի զարգացությունը, թե համայնքի միջնորդությամբ, համայնքի գլխավորությամբ, թե մարզպետանի, թե կառավարությամբ, ես ձեզ կարամ ասեմ ավելին, կարակ մի ամսից գաք, ես նոր շինարարություն, նոր տեմպով, մի ամսից ամսուկեսից նորից ներկայացնեմ ձեզ։ Մի ամսից չեմ տեսնում, բայց անպայման։ Ես կսպասեմ մեր մյուս գալուն, շատ լավ գյուղ է։
Գյուղում կառուցվող տունն էլ միշտ ուրախացնում է։ 40 տարի ապրել ենք, տնակներ են կոչվում, ժամանակավոր կացանա տնակը, չգիտեմ, սեփական չեն նրանք։ Նոր սեփականություն ենք ունենում։ Կառավարության որոշման համաձայն սահմանամերձ գոտու գյուղերում, կոնկրետ մեր գյուղում 16 միլիոնի ծրագիր երիտասարդ ընտանիքներին, որից մեկը սա է, իմ տղա տունն է, մեր տունն է, սկսել են կառուցել։ Նախագծով սա 18.5 միլիոնի է, այսինքն մեր ուզածով է դարձել, այդ 2.5-ն էլ մենք պիտի հող ենք մշակում, աշխատում ենք, ներդնենք, տունը դարձնենք, կառուցենք նորմալ տուն։ Երբ եք սկսել կառուցել։ Մեկնարկը սկսվել է հուլիսի 1-ից։ Այս ամսվա 1-ից համայնքապետարանում կանչում են մեկնարկ գոյություններ, օրենքներով սկսել են կառուցել։ Ճարտարապետի նախագծով, թույլ տվություն համայնքապետը, գյուղի ներկայացուցիչը, բոլորը տեղյակ են։ Անօրինական չես էլ կարող սկսել, անհնար է։ Իսկ քանի հարկ կա, քանի՞ մեկ հարկ, այդ գումարը բավարարում է մեկ հարկի համար։ Այս ծրագրով մարդիկ ոչ ամբողջ ժողովրդը ստեղծված իրավիճակից ու էլի որոշակի խնդիրներից, բայց ահագին մեծ քանակությամբ երևի կկնապատվի որոշակի հարցեր ու լուծվի, բայց մոտ 60-70 տան սպասելիք ես պահին ունեմ։ Տա Աստված հաջողեն ես ծրագրերն ու կրկնապատվեն տները, ընտանիքները, մանուկները։ Այո, աշխարհին մանկան մաքրություն է պետք։ Մաքրություն է պետք, որ մարդն էլ իրեն լավ զգա այնպես, ինչպես մեղեդին վսեմ տաճարում, գույնը հանճարեղ կտավի վրա և խաղալիքը մանկան ձեռներին։Մեկ մանկա պարտեզ գալ։ Այո։ Հա, առավոտյան ոչ ոք լաց չի լինում պարտեզ գալուց։ Հա, խելոք հագնվում եք գալիս եք։ Այո։ Հա, այստեղ ավելի լավ է քան տանը։ Այստեղ։ Ինչու՞։ Ինչ եք սովորել։ Տարերը, երաշխական պատկերները։ 39-ը լավ են, գեր զարդարում են լեզներ, բառերը սրտում են սպարկ և կոչվում են տար։ Ամեն տարնիր տուն ունի, էջեր ու մայ բուբենի, յուգը գա բոլորի տուն, եր դացիր մի տուն։ Մանուկների պատկերացրած հայրենիքը շատ որոշակի է։ Ինչի է բարուսևակը ամենալավը, Ռաչի։ Ծառերը։ Ծառերը։ Սա էլ մանկապարտեզի նորակառույց ապաստարանը, անվտանգության ու հիգենայի հնարավորություններով։ Վտանգի դեպքում երեխաներն այստեղ կարող են պատսպարվել, օրինակ մինչև նրանց տարհանելը մեծերը կազմակերպեն։ Զամանամերձ գյուղերում առաջնային խնդիրն անվտանգայինն է, ու մեծամասամբ մենք չենք մտահոգվում մեզ համար, վախենում ենք երեխաների համար։ Տեսնում ենք երեխաների տրամադրությունը, տեսնում ենք իրենց ահորյան, անհող, ուրախ, ու այս ամենը գալիս է նրանից, որ ծնողները ուրախ երեխային բերում, իսկ ինչ չէ ուրախ բերում, որ ինքը համոզված է, որ այստեղ իր երեխան անվտանգ է։ Անվտանգ ամեն իմաստներով, եւ մեր վերաբերմունքի իմաստով, եւ հոգատարության իմաստով, եւ արդեն ապաստարան ունենք, որ հանկարծ Աստված մի հարցեր, ինչ որ մի բան լինի, մենք երեխաներին մեզանից շատ ենք պաշտպանելու։ Գլոբալացված աշխարհում ամենամեծ խնդիրը մարդուն իր հայրենիքում պահելն է։ Եվ այդ ամենը բոլորն են ասում սկսվում է մանկապարտեզից։ Ձեզ մոտ ինչ-որ այդպիսի ծրագրեր կան։ Նայեք, մեզ մոտ լավ հարց է, որովհետև ինքը շատ ցավոտ հարց է։ Գիտեք ինչն է խնդիրը։ Մեզ մոտ ծնելիությունն է պակաս։ Փոքրիկ գյուղ է,
չգիտեմ, չեք կարող ասել, դա շատ անձնական խնդիր է, թե ինչի են հիմա քիչ երեխաներ ունենում։ Կարող ասեք անձնական էլ չի, միգուցե նաև սոցիալական խնդիր կա դրա հետ ընդհատված, բայց երեխաներ քիչ են ծնվում։ Հիմա մենք հնարավոր է, որ վախով ենք, վախով եմ ասում դա, տագնապով եմ ասում, բայց կարող մի քանի տարի հետո տարեկան մեկ երկու երեխա ծնվի, որ չգիտեմ ինչ է լինելու, չեմ էլ ուզում մտածեմ այդ մասին, բայց կա այդ խնդիրը։ Հիմա եթե շատ երեխաներ ծնվեն, կնշանակի այդ ձեր ասած հարցը կարող է այս փոքրիկ գյուղում այդ ձևով լուծվի, չէ՞, ավելանան մարդիկ, շատանա գյուղը, սահմանափակ գյուղը մնա։ Հիմա մեր կողքը կրթահամալի են սարքում, միգուցե դա ռազմավարական նշանակություն ունի, միգուցե դա էլ կօգնի։ Ճաշիկի ժամն է, պստոներն արդեն լվացվել, սպասում են, տեսնենք ապագայի ինչ ծրագրեր ունեն։ Իսկ ինչ ես ուզում դառնաս։ Ինչ սիրուն շենք է, չէ, խորհրդային կառույց է, իրոք ինքնատիպ մանկապարտ ես։ Երբ եկանք, հոսանք չկա, շատրվանը չէր աշխատում, հիմա գործարկել են, ինչ լավ զովացնում է։ Հոսանքի անջատումներ, տատանումներ, ասում են, հաճախ են լինում, իսկ սահմանին կանգնած գյուղի համար էլեկտրաէներգիան շատ ավելի կարևոր է։ Դրա անհրաժեշտությունն ամենից շատ զգում է արտադրությունը։ Չեղավ հոսանքը գործը կանգնում է, մարդիկ հարկադրված պարապնստում, վճարման ենթակաղորդն անցնում, պատվերն ուշանում։ Պարույր Սևակն ունի մեկ արտադրամաս։ Տեսնենք ինչն է այսպես աղմկում։ Պարույր Սևակ համայնքում հիմնել ենք Կապանտեքս կարի ֆաբրիկա, արտադրում ենք բանվորական ձեռնոցներ։ Պարույր Սևակ համայնքը ընտրեցինք մի շարք հանգամանքներից ելնելով։ Կային կառավարության կողմից մշակված ծրագրեր, որոնք աջակցում էին սահմանամերձ համայնքներում բիզնեսի հիմնմանը։ Ծրագրային մասում կա մաքս ազերծման տուրքից ազատման հումքի մասով կամ սարքերի մասով, կա ավելացված արժեքի հարկի մասով օրենքի կետ, որը թույլ է տալիս չվճարել այդ հարկը, այսպես ասած, կամ վճարելուց հետո ինչ-որ ժամանակ անց 3-ամսյակը մեկ հետ ստանա ավելացված արժեքի հարկը։ Պարույր Սևակ ընտրեցինք նաև կոմունիկացիոն հարմարությունների համար, մայրուղուն մոտ լինելու կամ նմանատիպ հարցեր, բեռնապոխադրման հետ կապված կամ հումք ստանալու, հումք հանելու, արտադրություն հանելու հետ կապված, որով այս համայնքը բավականին հարմար գոտում է գտնվում։ Բայդրությամբ ունենք 200 կարի մեքենա, որոնք կարում են բում ձեռնոցը, բանվորական ձեռնոցն են կարում։ Ամսական ծավալները արտադրության հասնում է մոտ 700 000-ից մինչև 1 միլիոն, կախված մի շարք հանգամանքներից։ Արտադրանքը մեծամասամբ արտահանվում է այլ երկրներ, մի մասը արդեն սկսել ենք վաճառել տեղական շուկայում, բայց նպատակն է ավելի մեծացնել, ավելի ուժեղանալ, ավելի շատացնել արտադրությունը, ավելի շատ աշխատատեղեր ապահովել։ Իսկ աշխատողները գյուղից են։ Այո, գյուղից, Պարույր Սևակ համայնքից ունենք աշխատողներ, ունենք աշխատողներ Տիգրանաշեն գյուղից, ունենք աշխատողներ Զանգակատուն գյուղից, Երեսխից ունենք աշխատողներ, այսինքն նպատակներից մեկը ու մեր առջև դրված խնդիրներից մեկը եղել է այն, որ աշխատեն միայն այս համայնքի մարդիկ, այս ժողովուրդը, որովհետև դա մեծ օգնություն է, մեծ հնարավորություն է, թե իրենց համար, թե մեզ համար։ Զբաղվածություն լինի գյուղում, հիմնականում ջահելությանն է դա վերաբերվում,
աշխատանքը բացվել եմ հետ, եկել եմ աշխատելու, ինչի համար շատ շնորհակալություն նորից հայտնում եմ տնօրինությանը, որ վերջապես ես ունեցա իմ աշխատանքը և հաստոցների ձայնը լսվեց նաև սահմանամերձ Պարուսևակ համայնքում։ Աշխատելով Ռուսաստանի Դաշնությունում 11 տարի, իմ ձեռք բերելով իմ փորձս, ցանկությունս է արտադրամաս բացել Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գյուղում, նոր աշխատատեղեր բացել, ներկա պահին ունենք 25 աշխատող, որը դա կավելանա։ Եկանք Պարուսևակ գյուղ, առաջի հանդեսանք, տարածքը և գյուղապետի հետ, համայնքապետի հետ և որոշեցինք Պարուսևակում բացել արտադրամաս։ Տարածքը եղավ ոչ կամնկացիաների ձուլ, մենք զրոյից ստեղծել ենք ամեն ինչ, հետ ջրից, հետ լույսից, ամեն ինչը։ Ինչ դժվարությունների եք բախվել։ Հոսանքի տատամները համիս չկա, որ օրել չնի, որ մի անգամ չնի, և հույսով ենք լավ կլինում հոսանքը։ Ես տեսա, որ բավականին մեծ թվով կարի մեքենաներ եք ներկրել, նախատեսում եք ընդլայնել բիզնեսը և ինչ խնդիրներ կան։ Լարցն է, որ ճանապարհները փակվում են, բացվում են, ավտոները կայնում են երկար օրերով։ Էլի լավ է, որ ձեր արտադրանքը փչացող չի։ Չէ, շատ լավ է, որ մեր արտադրանքը փչացող չի, և մենք արտահանում ենք Ռուսաստանի Դաշնություն և Հայաստանի Հանրապետություն շուկային։ Ես Ջերմուկից եմ գալիս, միակ նպատակը նա է, որ որակը բարձր ապահովենք և ընդլայնենք, կարևորում ենք, որ սահմանային գոտի է, ուրախ ենք, որ այստեղի ժողովրդին են աշխատանք։ Քարտեզի վրա այս տարածքը կանաչով ներկում են Ծիրանի այգիները, որ այս տարի փաստորեն հրաշքով են փրկվել, ծիրանիներ ու խաղողի վազեր, ինչը կարող է լինել ավելի հայկական։ Յուղի բնակիչ եմ, 86-ից։ Ինչ լավ դուպատ կողմեր ունի։ Շատ լավ կողմեր ունի։ Ամեն կողմից է լավ, բնությունը, եղանակը, զովությունը, ամեն ինչը։ Վատ կողմը։ Դե շոքը համատած ցածրին շատ հովա։ Արմաշն բանավելի շոքա կան դեստը։ Գյուղը նոր ստեղծելա Սևակավանը 88-ից։ Դե նոր ժողովուրդը գալիս է, տնավորդան, օծու ջուրի մեջ աշխատել ենք բանի մեջ, ամբողջը դաշտերը ծարավ, ջուր չկար, այն վաղթը ցիստերը ջուր է պետ մեն գյուղ։ Այստեն հեն ժամանակվանից հիմնական խնդիրը ջրի խնդիրը։ Ջրի խնդիրը եղելա, նաղդի էլը ոչինչ, նաղդի ոչինչ էլը, գալիս է, լավը։ Եթե որոքման ջրի խնդիրը լուծվի, գյուղը կծաղկի։ Այո, մարդիկ ավելի լավ կաշխատեն, ավելի օգուտ կանեն, բայց ջուրը չլավ ինչ, ոչ մի բան։ Մարդ կա, չի կարը մշակից, չերի պատճարով, ջուրը, որ սակավա դրամար չեն կարը մշակ, որ վարդնել տալիսա, բայց են ազատ հողերը չեն կարը մշակել։ Ես էլ հողեր ունեմ, որ չեմ կարը մշակել, ճիշտ է, մոտ 20 հեկտարսի հող ունենք, բայց լրիվ չեն կարը մշակել։ Ձեր կնոջ հետ եք եկել, թե ստեղ եք ամուսնացել։ Եկել եմ ստեղ, հետո ամուսնացած չէի, կացել եմ գյուղ, իմ դասանձին եմ առել, 23 տարեկան եմ։ Դպրոցից սիրել եք իրեն։ Չէ, ինչ-որ ճիշտ ուրիշին էլ սրեմ, ինձ փախավ, գնաց, բանակն էի ես։
Հետո եկաք էստեղ, հաստատվեցիք, գնացիք համադասարանցուն առաք, հա? Ադրեսը, հայդիր դոմիկներ էր, տունը արդեն վերցրել էին, հիմներ ու գնացիմ համուսացան մեզ, վեգան մեզինք տունը։ Ճիշտ արդ, դժվարդներ շատ կար, շատ դժվարդներ կար է ժամանակ։ Իսկ ինքը դպրոցում ձեզ էր սիրում։ Չէ, ոչ մի՛ չէ սիրում։ Բա ո՞նց համաձայնեց։ Համաձայնեց, բանի չտանեց։ Ուրախ էր, արդեն որ համուսնացել էինք, իրար սիրում էինք, պետք է ապրեինք, ուզած չուզած։ Իսկ քանի երեխա ունեք, քանի թոռ։ Երեք երեխա, 9 թոռ։ Աստված պահի։ Ապրեք։ Գյուղում են։ Երկու տղա գյուղում, ամ աղջիկս էլ Երևանում համուսնացած։ Գյուղում դժվար չի ջահել լինի, ասում են ջահելները փախչում են գյուղից։ Հա, փախնում են, որովհետև եթե ջուրը լինի, զբաղեն, կմշակեն հողերը, չեն գնալու։ Չէ, ռոմանտիկա չկորզեցի ես, բայց ճամփեզերի այս հարցազրույցից մնաց զավակների ու թոռների պայծառ իրականությունը, որ սիրում են Պարուհի Սևակն ու հույսով սպասում ջրին։ Նաև ծմերուկի քաղցրությունը մնաց։ Ու հիմնավոր հույսը դեռ ճամփից ակնհայտ Լեռնոտում կատարվող ամրաշինական աշխատանքներից, որոնց մասին խոսել չի կարելի, ուրեմն միայն լուր ուրախանում ենք։ Խելքս հալվում է ոսկորներից մեջ, հալվում ու խոսում արյան պես անգույն, իմ ոսկորները դարձնելով ասես սպիտակ երակ, ու ես դառնում եմ համատարած սիրտ, շարժուններս ամեն սրտի բաբախում, բոլոր ձևերս շարժուններ սրտի, Տեր Աստված, դու բարին կատարես։ Տեր Աստված, դու բարին կատարես։